Շատ կանայք ասում են, երբ արթնանում եմ, կարծես որովայնս հանգիստ է, բայց օրվա ընթացքում սկսում է փքվել, իսկ օրվա վերջում կարծես նորից հղի լինեմ։ Ո՞րն է պատճառը։ Տեսեք, երբ մեր մկանները թույլ են, բնականաբար օրվա ընթացքում ճնշումը, մենք հանգիստ պառկած ենք ամբողջ գիշերվա ընթացքում, ճնշումները հանդարտվել են, չէ, արդեն սնունդը մարսվել է եւ այլն, ամեն ինչը իր տեղում է արդեն, հա։ Երբ մենք արդեն գալիս ենք ուղղահայաց դիրքի, արդեն օրգանները բնականաբար սկսում են շարժվել, գալիս են արդեն ճնշումը գոյանում, իջնում է ներքև, արդեն մկանները քանի թույլ են լինում, արդեն չի պահում այդ ամենը ու փքվում է դուրս։ Դրա համար որքան մարզված լինի որովայնի լայնակի մկանը, որովայնի թեք մկանները, կխնդրեմ ուշադրություն ընդհանրապես չդարձնեն ուղիղ մկանին, որովհետև դա չի օգնելու իրենց, որպեսզի ունենան հարթ որովայն։ Պետք է աշխատեն լայնակի մկանի հետ, թեք արտաքին եւ ներքին թեք մկանների հետ, որպեսզի կարողանան ստանան այդքան սպասված հարթ որովայնը։ Ուրեմն միֆ է, որ պետք է շտապել պրես վարժությունն անել հարթ որովայն ունենալու համար։ Միանշանակ այո, որովհետև պետք է սկսել շնչառությունից։ Պետք է անպայման կատարել շնչառական տեխնիկաները, որպեսզի ներքին բլոկը ակտիվանա։ Պրեսի վարժությունները անել անտեսելով շնչառությունը, դա հավասարազոր է ուղղակի ժամանակ վատնել,